Հայտարարությունը տարածել է Արցախի արտաքին գործերի նախարարությունը։ Այն վերաբերում է Ստեփանակերտի և Բաքվի միջև երկխոսություն հաստատելու փորձերի մասին ռուսաստանյան լրատվամիջոցներում տարածված աղմկահարույց հրապարակումներին։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը։ Արտյոմ, Արցախի արտաքին գործերի նախարարությունը հաստատում է նոր երկխոսություն սկսելու մասին լուրերը։ Հիշեցնեմ, երեք ռուսաստանյան պետական ռիանովստի գործակալությունը վկայակոչելով Վաշինգտոնում դիվանագիտական շրջանակներում սեփական տեղեկացված աղբյուրները, տեղեկությունները տարածել այն մասին, որ Վաշինգտոնը Բաքվին և Ստեփանակերտին բանակցելու նոր առաջարկ է փոխանցել ամերիկյան միջնորդությամբ այլ երրորդ երկրի տարածքում։ Եվս տեղեկությունների համաձայն, իբր Վաշինգտոնի կողմից Արցախի ներկայացուցիչների վրա ճնշում է գործադրվում, որպեսզի իրենք համաձայնվեն ամերիկյան միջնորդության Բաքվի հետ բանակցությունների սեղան լստեն, հակառակ դեպքում իբր արցախցիներին սպառնում են, որ կոգնեն, այսինքն կարտոնեն կամ կնպաստեն դրան, որ Ադրբեջանը Արցախի դեմ մեջբերում են հակաբեկչական գործողություն սկսի։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան նպատակահարմար է համարել մեկնաբանել այս լուրը, հայտարարելով, որ այն մտահոգում է Ռուսաստանի իշխանություններին և կոչ է արել հաստատել կամ հերքել այս տեղեկությունը։ Եվ Արցախի արտգործնախարարությունը անդրադարձել է այս տեղեկությանը, նախ ընդգծելով, որ Արցախը շարունակում է կողմ լինել երկխոսությանը և բաց է Բաքվի հետ երկխոսության համար, և հիշեցնում է, որ երկրորդ Արցախյան պատերազմից հետո մի քանի քիչ թե շատ հաջողված փորձ եղել է սեղանի շուրջ նստելու Բաքվի ներկայացուցիչների հետ, և այդ փորձերը եղել են ռուս խաղաղապահների միջնորդությամբ։ Մասնավորապես հաջողվել է նրանց հետ խոսել հումանիտար, ենթակառուցվածքային և տեխնիկական որոշ հարցերի շուրջ, և կարծես ուրվագծվել են ինչ-որ խնդիրների լուծումներ, որոնք կապված են եղել անհետ կորածների հետ, գյուղատնտեսական աշխատանքների իրականացնելու հետ և կենսական նշանակության ենթակառուցվածքների գործունեության հետ։ Վերջին նման հանդիպումը ռուս խաղապահների միջնորդությամբ տեղի է ունեցել մարտի 1-ին, որից հետո Ադրբեջանը ըստ էության հրաժարվեց ձեռք բերված համաձայնություններից և սկսեց առաջ քաշել նոր նման հանդիպումների համար անընդունելի և անիրատեսական նախապայմաններ, մասնավորապես որ հանդիպումը պետք է տեղի ունենա առանց միջնորդների Բաքվում և ադրբեջանի կողմից թելադրված օրակարգով։ Մասնավորապես խոսքը իբր պետք է գնա ադրբեջանի կազմում Արցախի ինտեգրացիայի մասին։ Բնական է, որ այս ամենից հետո բանակցությունները այլ հանդիպումները չշարունակվեցին։ Ինչևէ, Արցախի արտգործնախարարությունը ընդգծում է, որ կողմ է բանակցությունների շարունակմանը և համարում է անհրաժեշտ, որ պիսի վերականգնվի միջազգայինորեն ճանաչված բանակցային գործընթացը, որի արդյունքում հնարավոր կլինի քննարկել բոլոր հարցերը կողմերի իրավահավասարության հավասարազորության սկզբունքի հիման վրա։ Մասնավորապես տարածած հաղորդման մեջ հետևյալն է ասում. մեխանիզմը պետք է լինի ներառական, ունենա համապատասխան կարողություններ և լիազորություններ ապահովելու ձեռքբերված պայմանավորվածությունների և կողմերի ստանձնած պարտավորությունների կատարումը։ Այս համատեքստում ընդգծվում է, որ շատ օգտակար կլինի Մինսկի խմբի համանախագահության ինստիտուտի փորձի և պոտենցիալի այդ օգտագործումը և որ արդյունավետ կլինի ներգրավել բոլոր այս կամ այն չափով մասնակցող պետությունների ռեսուրսը ևս։ Այսպիսով արձանագրվում է այն, որ Ստեփանակերտը կողմ է ռուս խաղաղապահների միջնորդությամբ բանակցությունների շարունակությանը, արձանագրվում է այն, որ ոչ Արցախի մեղքով է այդ բանաձևը տապալվել, սակայն որևէ գնահատական չի տրվում կամ մեկնաբանություն չի տրվում, արդյոք համապատասխանում են իրականությանը տեղեկություններն այն մասին, որ ամերիկացիները առաջարկել են Վաշինգտոնի միջնորդությամբ նման նոր հանդիպում անցկացնելու։ գնահատական չի տրվում նաև այդ ռուս պարբերականի տեղեկություններին այն մասին, թե իբր Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանը գործում է ադրբեջանական ինչ-որ դիվանագիտության պարտադրանքի ներքո և սպասարկում է ադրբեջանական շահերը։ Արտյոմ, ինչ են մեկնաբանել Վաշինգտոնից և Բաքվից։
Թեև Մարիա Զախարովան կոչ է արել ամերիկյան դիվանագիտությանը մեկնաբանել այս լուրը եւ հաստատել կամ հերքել նման առաջարկի առկայությունը, պետ դեպից որևէ մեկնաբանություն չի եղել։ Երևանում ամերիկյան դեսպանությունից են պարզաբանել, սակայն հստակ պատասխան չի եղել, թե արդյոք նման առաջարկով ամերիկյան կողմը դիմել է Բաքվի և Ստեփանակերտի ներկայացուցիչներին։ Ադրբեջանի արտգործնախարարությունը նույնպես որևէ մեկնաբանություն չի տալիս, թեև ադրբեջանական որոշ լրատվամիջոցներ Բաքվի համար ևս մտահոգող կամ անհանգստացնող տարրեր են նկատել Մարիա Զախարովայի խոսքերում եւ պահանջել են, որպեսզի արտգործնախարարությունը դրանց գնահատական տա։ Իրենց դուրը մասնավորապես չի եկել այն, որ Մարիա Զախարովան Արցախի վարչակազմը անվանել է խնդրի կարգավորման մասնակից։ Իսկ նաև որոշ ադրբեջանական լրատվամիջոցներ ուշադրություն են դարձրել, որ դիմելով Մարիա Զախարովային ռուս լրագրողները անվանել են Արցախի արտգործնախարարությունը Լեռնային Ղարաբաղի արտգործնախարարություն, ինչը եւս չի վրիպել իրենց ուշադրությունից։ Շնորհակալություն, Արտյոմ։